ավանդակությամբ հաղորդումների հերարձակումը հայ եւ հայաստանի հեռուստադիտողների համար։ Շնորհակալություն։ Չիրակ Թորոսյան, ամեցեք։ Շնորհակալություն։ Մեծարգո պարոն վարչապետ, ճիշտ ասած, ինձ հետաքրքրող հարցերի շրջանակը սպառվեց հարցու պատասխանի ժամանակ, բայց հապկի հետ կապված հարցու պատասխանը որոշակի մտքեր առաջացրեց, որ իմասով ուզում եմ կիսվել։ Անգերց ասած, ես շատ բարձր եմ գնահատել ՀԱՊԿ կազմակերպությունը հավաքական անվտանգության պայմանագրի որպես Հայաստանի անվտանգային համակարգի կարևոր տար և նաև այդ կապակցությամբ շատ հավատացել եմ այդ կառույցին և այդ պատճառով էլ անդամակցել եմ ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի հայկական պատվիրակությանը և ակտիվ աշխատանքներ եմ տարել վեհաժողովի արտաքին հարցերի և քաղաքական հարցերի հանձնաժողովում։ Եվ միշտ իմ աշխատանքով եղել եմ ՀԱՊԿ-ի զարգացման, ուժեղացման և իր նպատակների իրականացման ջատագովը։ Սակայն, հատկապես 2023 թվականի սեպտեմբերի 13-14-ից հետո անսահման մեծ հիասթափություն ապրեցի և այդ մասին նաև կիսվել եմ իմ գործընկերների հետ ՀԱՊԿ-ում։ Այնտեղ մենք տեսնում էինք ամեն օր Ղազախստանի մեր գործընկերների ապակառուցողական վարքագիծ, օրինակ հենց այդ մատնանշածս հանձնաժողովում, որտեղ նրանք անընդհատ փակում էին ցանկացած հարցի քննարկում և որևէ անգամ մյուս գործընկերներ, այդ թվում մեր ռուս գործընկերներ հրապարակային չքննադատեցին Ղազախներին, թե ինչու եք խոչընդոտում ՀԱՊԿ-ի տվյալ հանձնաժողովի բնականոն աշխատանքին։ Եվ վերջին շրջանում մենք տեսնում ենք, որ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն հաճախ հանդես է գալիս ՀԱՊԿ-ի անունից, հայտարելով, որ լավ Հայաստանը մեր դաշնակիցն ու գործընկերն է, բայց Ադրբեջանը մեր ինչն է։ Ադրբեջանը մեր բարեկամն է։ Այդ դեպքում ես հասկանում եմ, որ միգուցե իրանք շահեր ունեն, բայց այդ դեպքում շատ հետաքրքիր է, եթե դու չես կարողանում կամ չես ուզում պայմանագրային պարտավորություններդ կատարել Հայաստանի Հանրապետության նկատմամբ անվտանգային խնդիրներում, ապա իմ պատկերացմամբ գոնե պետք է ապահովես հաշտեցում Ադրբեջանի և Հայաստանը և միջնորդ հանդիսանաս, կարուն և ամուր միջնորդ խաղաղության պայմանագիր ստորագրելու հարցում, բայց չկա ոչ մեկը, ոչ մյուսը։ Եվ այստեղ հարց է առաջանում, այդ դեպքում ինչ է ուզում ՀԱՊԿ-ը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Թորոսյան հարցի համար և ըստ էության տեսեք, այն ինչ որ մենք ակնկալել ենք ՀԱՊԿ-ից, ինքը շատ կարևոր է արձանագրել, որ խոսքը երբեք էլ առաջին հերթին ռազմական միջամտության մասին չի եղել, որտեղ սա կարևոր նրբություն է, որտեղ հանկարծ տպավորություն չստացվի, թե մենք օրինակ ՀԱՊԿ-ին փորձել ենք ներքաշել օրինակ պատերազմի մեջ և դրանով վատ վիճակի մեջ ենք դրել մեր գործընկերներին։ Ընդ որում դա մենք գործել ենք այնպես, ինչպես ՀԱՊԿ-ի փաստաթղթերը նախատեսում են։ Եվ մենք առաջին հերթին քաղաքական դիրքորոշում ենք ակնկալում, քաղաքական դիրքորոշում։ Սա շատ կարևոր նրբություն է։ Ինչ որ նախորդ հարցերին ի պատասխանացի, ակնկալում ենք քաղաքական դիրքորոշում։ Որտեվ եթե ՀԱՊԿ-ը, ընդ որում մենք այդ հարցը էլ եմ ասում, 2021 թվականից առաջ չենք տվել այդ հարցը։ Այդ հարցը տվել ենք 2021 թվականի մայիսի իրադարձություններից հետո։
Երբ որ ասել եք, որ շատ լավ, հապկը ունի պատասխանատվության գոտի տարբեր երկրներում, այսինքն իր պատասխանատվության ընդհանուր գոտին ունի, որը բաղկացած է տարբեր երկրներում հապկի ունեցած պատասխանատվության գոտուց։ Բաղկացած է, այսինքն բոլոր երկրների գոտին գումարում ենք, դառնում է հապկի պատասխանատվության գոտին։ Մենք ընդհանրապես մի պարզ հարցի պատասխան ենք ցանկացել։ Ասել ենք, տեսեք, դուք ասում եք դիտորդներ ուղարկենք, մեզ համար կարևոր է դիտորդները գալու են, ինչ անեն եւ որտեղ։ Մենք ընդհանրապես ասել ենք, եկեք արձանագրենք, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ հարավային Կովկասում հապկի պատասխանատվության գոտին եւ գնանք առաջ։ Երբ որ այս հարցի հստակ պատասխանը հնչեց, այլևս երկրորդ, երրորդ, չորրորդ հարց չէր բարձրանալու, որտեղ ամեն ինչ արդեն մեխանիզմով, նախատեսված մեխանիզմերով աշխատելու էր, սրանում ա պրոբլեմը կամ իրավիճակը։ Եվ շատ կարևոր է, որ էլի ասում եմ, մենք այն ինչ որ ակնկալել ենք քաղաքական դիրքորոշում։ Եվ կարևոր է նաև, եւ սա կարևոր է նաև միջնորդության առումով, որովհետև միջնորդության առումով էլ այն երկրները, ովքեր այս սկզբունքները հստակ ճանաչում են, մենք պատրաստ ենք նաև նրանց միջնորդությունը ընդունել, նրանք, ովքեր չեն ճանաչում, նրանց միջնորդությունը պատրաստ չենք ընդունել, որովհետև դա բազում խնդիրներ է առաջացնելու։ Հիմա նաև, որ հարցին արձագանքեք, ես մի հատ լրացում էլ կանեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, տեսեք, դուք շատ կարևոր բան ասեցիք, որ մենք երբեք չենք պնդել ռազմական կոնֆլիկտի մեջ մտնել։ Մինչդեռ վերջերս մի քանի օր առաջ Բելարուսի նախագահը հռետորական հարց է բարձրացնում, ասում է, ինչ է ուզում եք մեզ Ադրբեջանի դեմ պատերազմի մեջ ներքաշել։ Իհարկե, մենք դա երբեք չենք ուզեցել, այո, մեր ուզածը եղել ընդամենը քաղաքական գնահատականը դրանից բխող հետագա քայլերով։ Եվ ես օրինակ պատահական չտվեցի Ղազախստանի անունը, որովհետև տեսեք, Ղազախստանը երևի այն բացառիկ երկիրն է կամ երկրներից մեկը հապկ անդամ, որ իր ողջ էությամբ վայելել է հապկի ուժը։ 2022 թվականին, երբ Հայաստանն էր նախագահում հապկում, դուք անձամբ, պարոն վարչապետ, շատ արագ արձագանքեցիք Ղազախստանի ներքաղաքական իրադարձություններին և կարելի ասել ապահովվեց կայունություն, բայց նույն Ղազախստանը բազմեց սարքելափակում է, թեկուզ մեր հանձնաժողովի շրջանակներում հապկի որևէ որոշում ընդունելու հնարավորությունը։ Եվ էլի եմ կրկնում, որևէ դեպքում հրապարակային քննադատություն չկա, մեր մասով անընդհատ այդ քննադատությունը կա։ Ժողովրդական խոսքը ոնց ասում է, սելը ճռալուն, սել որն է ճռում։ Տեսեք, այո, ես հաստատում եմ, որ մենք երբեք չենք ուզեցել հապկին ռազմական կոնֆլիկտի մեջ ներքաշենք, բայց նաև ուզում եմ ասել, որ տեսեք, հավաքական կոլեկտիվ անվտանգության իմաստը այն է, որ եթե պայմանագրով նախատեսված իրադարձությունը տեղի ունենում, այդ պայմանագրի լրջությունը ժամանակ է երևում։ Այսինքն, եթե երկրի, անդամ երկրի տարածքային ամբողջականությունը խախտվել է և ագրեսիա է տեղ ունեցել այդ երկրի նկատմամբ, այդ կազմակերպության լրջությունը այդ ժամանակ է երևում, այդ կազմակերպությունը իրոք նվիրված է այդ սկզբունքին, թե չէ։ Եվ բայց մենք ինչ ենք ակնկալել, մենք չենք ասել եկեք ռազմական ճանապարհով խնդիր լուծել, մենք ասել ենք, որ դիվանագիտական և քաղաքական գնահատական տվեք, և մեր կարծիքով առաջարկել ենք, որ լինի թեզ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունները կօգտագործեն բոլոր քաղաքական և դիվանագիտական մեխանիզմները խնդիրը լուծելու համար։ Այսինքն, առաջինը ասել ենք, ես ֆիքսեք, և երկրորդը այս երկու կետի շուրջը, որ համաձայնություն չի կատարվել։ Հիմա միջնորդության կամ ընդհանրապես պրոցեսների մասով
հետևյալն եմ ես ուզում ասել, այսօր Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները հանդիպում են Գերմանիայում։ Օրինակ, տեսեք, մենք սա իհարկե վայրը ինչ որ առումով միայն վայր է, բայց ինքը բովանդակություն էլ ունի։ Հիմա մենք ինչու ենք համաձայնվել, որ Գերմանիայում այդ հանդիպումը տեղի ունենա։ Շատ պարզ պատճառով, որովհետև Գերմանիան Գրանադայի քառակող հանդիպման կողմ է, և Գերմանիան ստորագրել է երեք կարևոր սկզբունք։ Առաջինը, որ Հայաստանի և Ադրբեջանի տարածքների փոխադարձ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչում Ալմաթայի հռչակագրի հիման վրա, որ Ալմաթայի հռչակագիրը պետք է լինի սահմանագծման գործընթացի հիմքը, և երրորդը, որ տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է գործեն համաձայն երկրների, որոնց տարածքով անցնում են, սուվերենության, իրավազորության, հավասարության և փոխադարձության սկզբունքով։ Այսինքն, Բեռլինում այլ քաղաքական բովանդակություն չի կարող քննարկվել։ Մենք դրա համար ենք նաև համաձայնվել, որ այնտեղ այդ քննարկումը տեղի ունենա, որովհետև եթե այս շրջանակից դուրս է գալիս պրոցեսը, մեզ համար որևէ միջնորդ, եթե այս շրջանակից փորձելու է դուրս բերի, մեզ համար դա ընդունելի չի, որովհետև դա նշանակում է միջնորդել ոչ թե խաղաղություն, դա նշանակում է միջնորդել ընդհանրապես խաղաղության ճարտարապետության փլուզում։ Իհարկե դրա հետևանքները լավ չեն լինի, բայց անկախ ամեն ինչից, Եթե խաղաղությունը տեղի չունենա կամ այդ բանակցային գործընթաց փակուղի մտնի, էլի հետևանքը նույնն է լինելու։ Եվ մենք պետք է սա առերեսվենք։ Եվ մենք հստակ ասում ենք, այն երկրները, որոնք այս երեք սկզբունքը ընդունում են, մենք կարող ենք նաև այդ երկրների միջնորդությունը ընդունել, ովքեր չեն, կամ երկրները կամ կազմակերպությունները, ովքեր չեն ընդունում, մենք նախ պետք է ճշտենք իրանց վերաբերմունքը այս սկզբունքների նկատմամբ, հետո նոր վերաբերմունք արտահայտենք։ Հիմա ասում եմ, Գերմանիան Գրանադայի հայտարարության կողմը, կանցլեր Շոլցը, մենք մի սենյակում նախագահ Մակրոնի և նախագահ Միշելի հետ հավաքվել ենք, քննարկել ենք, ընդունել ենք։ Եվ սա կարևոր լրացում է այս ընդհանուր ֆոնային բովանդակությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցերը ավարտվեցին, հիշեցնեմ, որ վաղը առավոտյան տեղի են ունենալու